առաջին կասկածներ, որ ինչ որ բան այն չէ, ինչպես նաև բարձը որ Ավինյանն է առաջադրվել։ Պարզ չէ, ես այսքան վստահ չէի ասի։ Ինձ թվում էր մենք մերժում ենք Սերժ Սարգսյանին, բայց ինչպես տեսա, ոմանք նախանձում էին Սերժին, ոչ թե մերժում։ Դուք դիտում եք հարցեր կան հաղորդումը, այսօր հարցեր կան Երևանի ավականու անկախ անդամ Իզաբելա Աբգարյանին։ Բարև ձեզ, Տիկին Աբգարյան, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Հիշեցնեմ ձեզ և նաև մեզ դիտողներին հաղորդման ձևաչափը, յուրաքանչյուր հարցին պատասխանելու համար ունեք մեկական րոպե ժամանակ։ Շատ բարի։ Ավականու վերջին նիստից հետո դուք հույս եք հայտնել, որ Տիգրան Ավինյանը չի դառնա Երևանի քաղաքապետ, և նաև հույս եք հայտնել, որ քաղաքական ուժերին կհաջողվի երևանցիներին բացատրել, թե ինչքան վտանգավոր են այդ մարդիկ, մասնավորապես Ավինյանը, Երևան քաղաքի համար։ Բավական հավակնոտ հայտարարություն է, ինչով են վտանգավոր այդ մարդիկ Երևանի համար։ Դե հենց մեկը կարծում բոլորը տականատեսեք իր վերջին հայտարարությունը, երբ նա ասաց, որ մասնագիտական կրթությունը, դիպլոմը առհասարակ կապ չունի, որ մարդը կարողանա լավ աշխատել այս կամ այն ոլորտում, դա հենց ամենամեծ վտանգն է, որի մենք տեսնում ենք հետևանքները, իդեպ, երբ պաշտոններ զբաղացնում են մարդիկ, որոնք չունեն ոչ կրթություն, ոչ դիպլոմ, և դա վտանգ է նաև այն առումով, բացի նրանից, որ մենք կունենանք ցածրորակ կադրեր, վտանգ է նաև նրանը, որ շատ վատ ուղերձ է հղվում երիտասարդությանը, դեմոտիվացնում է երիտասարդությանը, որ պետք չի սովորել, որովհետև դու կարող ես լինել փայլուն տնտեսագետ, բայց քո ղեկավարը լինի, օրինակ, կենսաբան։ Գաղտնիք չէ, որ դուք աջակցել և համակրել եք նախկին քաղաքապետին, Հայկ Մանուկյանին, և ես հիշում եմ, որ հաճախ իրեն քննադատելու համար թիրախավորում էին հենց իր մասնագիտությունը, դերասան լինել, և ասում են, դերասան ինչպես կարող է մի ամբողջ քաղաք կառավարել։ Այս դեպքում ինչ կասեք։ Տեսեք, Հայկ Մանուկյանը զբաղեցնում էր քաղաքական պաշտոն, հա, իսկ տվյալ դեպքում խոսքը գնում էր վարչության պետի պաշտոնի մասին, որը ի դեպ մրցութային է, և հայցողական քաղաքական պաշտոն չի հանդիսանում։ Այսինքն քաղաքապետը, մենք տեսնում ենք Թբիլիսի օրինակը, հա, որ քաղաքապետը ֆուտբոլիստ էր եւ այլն, շատ բազմաթիվ նման օրինակներ կա, որ քաղաքական պաշտոններում լինում է մարդը, այո, որը քաղաքական գործի չէ, հա, կամ մտեր է քաղաքականություն, նա պատրաստվում է իրագործել տվյալ քաղաքական ուժի քաղաքականությունը, եւ նույն ժամանակ նշանակում է կադրեր, որոնք պրոֆեսիոնալ են և անում են իրենց աշխատանքը պրոֆեսիոնալ ձևով։ Բացի այդ, Հայկ Մարությանը դերասան լինելուց բացի, նա սովորել է Պոլիտեխնիկում, մենք գիտենք, որ նա մասնագիտությամբ ինժեներ է։ Դարձյալ ձեր մտքերից, ասում եք, քաղաքապետարանի գործունեության լուսաբանումը և քաղաքացիների հանդիպումը ունի մեկ նպատակ՝ Քարոզ Արշավի։ Ընդդիմադիր գործիչներ և առհասարակ ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդիկ տևական ժամանակ է թիրախավորել են Ավինյանին, հենց այդ դիտարկմամբ, որ վաղաժամ սկսել է Քարոզ Արշավը, այսինքն ոչ ազնիվ խաղի համար են մեղադրում։ Ինչով է դա պայմանավորված, գուցե գործող ուժը վստահ չէ սեփական ուժերին և դրա համար են այդպիսի ընտրություն կատարել տակտիկական։ Փորձում են երևանցիներին, հա, կամաց-կամաց ոնց որ ծանոթացնել Ավինյանի կերպարի հետ, և որ նա դառնա երևանցիների համար սովորական, նաև հաշտվեն մտքեր, որ Տիգրան Ավինյանը կարող է լինել Երևանի քաղաքապետարանում։ Այդաման նա հանդես է գալիս արդեն դերերում, տեսնում ենք, որ իրեն պահում է հաճախ որպես քաղաքապետ նույնիսկ, կամ հավասար պահում է իրեն, և այո, ես կարծում նրանք վստահ չեն Ավինյանի, հա, որ առանց այս ամենի նա կկարողանա ընտրվել, այլապես չէին բերի մի տարի շուտ, հա, չէին նստացնի այդտեղ և չէին հանրային միջոցների հաշվին ապահովի նրա Քարոզ Արշավը հանդիպումը բնակիչների հետ, ելույթների իրավունքը և այլն, չէ՞ որ այդ ամենը ֆինանսավորում է Երևանցին իր գրպանից, որովհետև ամբողջ Երևանի քաղաքապետարանը իր աշխատակազմը, այո, ֆինանսավորվում է հենց համայնքային բյուջեից։ Դուք ասում եք, որ ձեր նկատած ապօրինությունների մեծ մասը պայմանավորված է շտապողականությամբ, և դա էլ նպատակ ունի օր առաջ գոհացնելու Երևանի բնակիչներին, և Տիգրան Ավինյանը մասնակցեց փակ շուկայի գետնանցումի բացմանը, այսօր դուք և էլի շատերը ահազանգեցին, որ գետնանցումը չունի թեքահարթակ ու նաև առաստաղի վատորակ լինելու մասին էլ ահազանգեցիք, սա կապել այդ շտապողականության և PR Արշավի հետ։ Այնինչ ես մինչ այս նշել էի, այսինքն բնակելի շենքերում, հա, շքամուտքերի վերանորոգում, տանիքների վերանորոգում առանց նախագծի, ինչը որ անթույլատրելի է, իդեպ,
բակերի բարեկարգում, այդ ամենը, այո, ես կապում եմ հենց շտապողականության հետ, որ բնակիչները արագ տեսնեն արդյունքը, որովհետև եթե դու սկզբում հայտարարում ես նախահաշիվը եւ նախագծի մրցույթ ժամանակ է անցնում, լինում է, որ ոչ որևէ մեկը հաղթող չի ճանաչում կամ չի հետաքրքրում, հետո նոր հայտարարում ես շինարարության մրցույթ. Հիմա եթե ես տեսնեմ, որ շրջանցում են այդ փուլերը միանգամից, հա, շինարարության մրցույթ, ընդ որում, եթե կան աշխատանքներ, ինչպես նրանք են պնդում, որոնք չեն պահանջում նախագիծ, հա, նախահաշիվ այդ աշխատանքները պահանջում են. Նույն 98 միլիոնը, որ ես նշում էի, չի կարող համայնքը 98 միլիոնի գնում անել, չունենալով լիցենզիոն ընկերության կողմից արված նախահաշիվ։ Ինչ վերաբերում այս վերջին մրցույթին, ես այսօր հենց դիմելու եմ քաղաքապետարանին, որպեսզի այդ գետնանցման վերանորոգման ամբողջ մրցութային փաթեթը ստանամ, որ տեսնեմ եղել է արդյոք պատշաճ նախահաշիվ նախահաշվարկ, եղել է արդյոք տեղ վերահսկման ընկերություն, որը պետք է առանձին մրցույթով մասնակցել և իրականացնել տեղ վերահսկումը, ու նաև գումարները հասկանամ, որքան է իրականում ծախսվել և ինչ նպատակով։ Դրա համար այս վերջին նորոգման մասին ես դեռ պահ կմնամ կարծիքներից։ Շատ հաճախ հիմնականում ահազանգում եք բյուջեի հնարավոր չարաշահումների, վատնումների, դրանց հովանավորչության, կոռուպցիոն ռիսկերի մասին։ Տիկին Աբգարյան, որքանով են ձեր այդ ահազանգերը արդյունավետ, և դուք տեսնում եք, որ դրանք հետևանք ունենում են, բացի այն, որ օրինակ ավականու նիստերում ձեզնից պահանջում են քաղաքացիների տվյալներ, թե ովքեր են ձեզ այս կամ այն բանի մասին ահազանգում։ Ես կարծում եմ, բոլոր երևանցիների աչքի առաջ ակնհայտ էր հենց նիստի ժամանակ, որ քաղաքապետ ասաց, նա ծանոթ չի այդ նյութերին, մեկ ամիս է անցել, նշում եմ, հունվար ամսից ես հրապարակել եմ, ասում մարդուն նույնիսկ չէր հետաքրքրել, նա չէր ծանոթացել նյութերին, նա հարցնում էր, ինչ կայքից է կօգտվում, նա չգիտեր, որտեղ են մրցույթները տեղադրվում, այսինքն խայտառակություն էր այդ առումով։ Բացի այդ, մենք տեսանք, որ եղավ ընդամենը մի արձագանք, ազգային ժողովի պատգամավոր էր, հա, անկուսակցական պատգամավոր, որը արձագանքել էր և հետաքրքրել էր իրեն։ Թագուհի Թովմասյանի նկատի ունեն։ Այո, Թագուհի Թովմասյանը, այլ արձագանք չի եղել, այնինչ ես իսկապես սպասում էի, որ կլինեն այլ արձագանքներ վերահսկող կառույցներից, և երբ դու տեսնում ես, որ քաղաքապետային արձագանք չկա, պաշտոնական արձագանք, պատասխան, չկա նաև վերահսկողների կողմից, պարզապես հասկանում ես, որ այս ամենը որևէ մեկին չի հետաքրքրում, որ կոռուպցիոն ռիսկերի կանխարգելմամբ որևէ մեկը չի զբաղվում ամեն դեպքում մեր ոլորտում։ Հիշեցի 2018 թվականին քաղաքապետի երթմնակալության ժամանակ Նիկոլ Փաշինյանի ելույթը, որտեղ ասում էր, սիրելի ժողովուրդ, այսուհետ որևէ մեկը չի գողանալու ձեզնից, ձեր վճարած հարկերից գողություն չի անելու, բայց փաստացի այն, ինչի մասին դուք ահազանգում եք, այդ գողության մասին է, հա, կոռուպցիոն ռիսկերի, վատնումների, չարաշահումների, և դուք էլ այդ ելույթը, հիշում եմ, ամենաստացվածներից էիք համարել։ Ինչպես է ստացվում, որ այդ օրինակ արատավոր երևույթների նախկինում քաղաքացիական հասարակությունը շատ ակտիվ էր արձագանքում հանրությունը, բայց այսօր ակնհայտ փաստերը կան, բայց թե քաղաքացիական հասարակությունն է լուրթ, թե հանրային ընդվզում էլ չկա։ Դե սա միակ հարցը չէ, նույն Հայկ Մարությանի իմպիչմենթի, հայտարարական իմպիչմենթի ժամանակ մենք տեսանք քաղաքացիական հասարակության դեմքեր կային, որոնք հենց տիմ հարցով միշտ խոսում էին դիմ անկախությունից, և այլն, և նրանք առհասարակ չէին արձագանքում, և իշխող ուժի կողմից աղաղակող հայտարարություններ էին արվում, օրինակ, որ եթե լինի այլ ներկայացուցիչ ոչ թե ԿՊ-ից, Երևանը սուբվենցիա կարող է չստանալ, դա հայտարարություն էր պարզապես, որ նրանք պնդում էին, որ Երևանի քաղաքապետը պետք է պարտադիր լինի նույն ուժից, ինչ, հա, վարչապետն է, գներեք, դա հենց ամբողջովին տիմ անկախության սկզբունքի խախտում է, սակայն այդ ՀԿ-ները, հա, տարբեր գրանտերով ծրագրեր արած մարդիկ, որոնց նաև ինձ էին հրավիրում մասնակցելու, լուր հետևում էին և որևէ մեկը ձայն չէր հանում։ Ավելին ասեմ, նաև որոշ լրատվամիջոցներ, որոնք, հա, այլ հարցերում սկանդալ են դարձնում, հետաքննում են, այդ հարցում շատ լուր էին և բավականին պասիվ, նույնն էր այս հարցում, որևէ մեկը նրանցից իմ նյութերին ուշադրություն չէր դարձնում։ Ես ցակել եմ բազմաթիվ դռներ, հա, ես նայում էի, որ հիմնականում հենց քաղաքացիներն էին, իմ նյութերն էլ հենց քաղաքացիների հանրային վերահսկողության հետևանք է։ Պարզապես մարդիկ նստում, նայում են և ուղարկում, ահազանգում են։
Դուք նաև ասացիք, որ եթե Հրաչյա Սարգսյանը ընտրվի, իրեն համարելու եք ոչ լեգիտիմ քաղաքապետ, բայց Տիգին Աբգարյան, դուք մանդատից չհրաժարվեցիք, հա, եւ նաեւ շարունակեցիք ավականու նիստերին մասնակցել այդպիսով լեգիտիմացնելով իրեն։ Ես իհարկե ասել եմ, որ նա ոչ լեգիտիմ է եւ ինձ համար նա կմնա ոչ լեգիտիմ։ Ինձ համար լեգիտիմ քաղաքապետը այն քաղաքապետն է, որը ներկայանում է Քարոզ Արշավին որպես քաղաքապետի տեխնատու շփվում է, հա, հասարակության հետ, պատասխանում նրանց հարցերին։ Սա բնականաբար իրավունքի առումով ես լեգիտիմության խնդրից չեմ կարող խոսալ, քանի որ ավականին իրավունք ուներ փոխելու քաղաքապետին, բայց հոգեբանական լեգիտիմությունը, բարոյական լեգիտիմությունը, այո, ես հիմա էլ եմ պնդում, եւ իմ մանդատը վայր չդնել է, նաեւ հենց դրա հետ էլ կապված, որովհետեւ եթե ես այսօր համարում եմ, որ նույն իմ քայլը, խմբակցությունը չունի 80% կրկին բարոյական ոչ լեգիտիմ է իր 80%-ը դահլիճում, իսկ եթե պիտի այդքան մարդ պահի իրենց մանդատը, ես ինչու պիտի բարի դնեի։ Ավականու ընդդիմադիր խմբակցությունները կողմ քվեարկեցին իշխող խմբակցության օրակարգին, եւ օրինակ Դավիթ Խաժակյանն էլ Հայկ Մարությանի պաշտոնակությունից հետո ասում է, իր հեռանալուց հետո մենք սկսել ենք արդյունավետ աշխատել, այսինքն մարդը հիմնավորում է։ Եթե ընդդիմությունը ավելի արդյունավետ աշխատում, ես նույն երևանցիներին կարող եմ այդ հարցադրումը տալ, որտեղ երևանցիներն անդադար պնդում են, իսկ ուր են այն ճղճղացող ընդդիմադիրները, որոնք Հայկ Մարությանին անդադար քննադատում էին, հիմա ձայն չեն հանում։ Եկեք այստեղ անդրադառնանք հենց ընդդիմության մանդատին։ Լույս խմբակցությունը ընդհանրապես օրենքի ուժով անցավ, հա, նրանք բավարար ձայներ չունեին էլ, ինչու համար է առհասարակ ավականու ընդդիմությունը հենց հակակշիռ լինելու համար։ Այսօր չկա այդ հակակշիռի մեխանիզմը, եւ քիչ թե շատ այդ հակակշիռը փորձում ես ապահովել, ես եւ իմ մյուս անկախ գործընկերները, որոնք դուրս են եկել, փորձում ենք, որ այլ կարծիք, այլ ձայն լինի, վերահսկողություն լինի։ Այնպես որ եթե պարոն Խաժակյանը լավ աշխատանք, իր լավ աշխատանքը համարում է քաղաքապետի կաբինետում ինչ-որ հարցեր լուծել, քննարկումների մասնակցելը, ապա ես համարում եմ, որ առաջին հերթին իրեն մանդատը տրվել էր, որպեսզի նա ընդդիմություն լիներ։ Եթե չես կարող ընդդիմություն լինել, բարի եղի վայր դնել քո մանդատը եւ մի եղիր ընդդիմություն, պարզապես ասա, որ արդեն այս ուշը ինձ համար ընդդիմություն չի, ես Հայկ Մարությանի ընդդիմությունն էի։ Նկատի ունեք, որ Դավիթ Խաժակյանը կամ ընդդիմությունը ունի դրական հարաբերություններ գործող քաղաքապետի եւ այդ ուժի հետ։ Գիտեք, կարելի է ունենալ անձնական դրական հարաբերություններ, բայց աչք փակել ամեն ինչի վրա, արդարացնել մեկանձնյա խայտառակ գնումները, որը մենք տեսանք լուսավորության, հա, նոր տարվա գնումները, դառնալ իշխող ուժի փաստաբանը, ավելին ասեմ, նայեք ամեն նիստի, հենց այդ Հայկ Խաժակյանն է կանգնում ինձ հակադարձում իմ քննադատության իշխանություններին։ Կարծես նա էլ նշանակվել է Իզաբելա Աբգարյանին քլնգող հատուկ դեսպան։ Քո ուրախ եմ, որ ես իմ սեփական ընդդիմությունը ունեմ հաստատել։ Բայց արդարության համար պետք է ասել, որ վերջին նիստում հատկապես հաստիկների հետ կապված Թեհմինե Վարդանյանը, մյուս ընդդիմադիրը բավական բուրըն արձագանքեցին։ Կարծիք հնչեցնեմ, որ հաստիկների ավելացումը նկատի ունեմ հատկապես օկնականների նորից ընտրություններին ընդառաջ արվող քայլ է։ Տեսնում եք, որ գործող ուժը կարող է վարչական ռեսուրսների չարաշահում անել ընտրությունների դեմ։ Դուք ճիշտ նկատեցիք, վերջին նիստին ես էլ, հա, զարմացած էի հաճելիորեն, որ ընդդիմությունը իսկապես փորձում էր ընդդիմադիր ելույթներ ունենալ, բայց դա չէր վերաբերում Դավիթ Խաժակյանին, ինչպես նկատեցիք գրքին, խոսքը գնում էր Թեմինա Վարդանյանի եւ Անի Խաչատրյանի մասին, Անի Խաչատրյանը նաեւ այլ առիթներով էր, հա, պարբերաբար հակադարձում էր, եւ իհարկե ընդդիմությունը հիմա նաեւ խնդիր ունի ընդդիմություն լինելու այլ կարծիք, որովհետեւ գնալու են քաղաքական ուժերի ներկայացուցիչներին ի տարբերություն ինձ, անկուսակցականից, և գնալու են ընտրությունների որպես ընդդիմություն դիրքավորվելով, եթե չեն գնալու դաշինքով իհարկե, հա, բնականաբար նրանք պետք է դիրքավորեն ու ցույց տան, որ իրենք եղել են ընդդիմություն։ Կարծում եմ նաև ընդդիմությունը հասկանում է, որ ամեն դեպքում այդ խնդիրը, որ ես նշում եմ, իրենց գործառույթի կա իրականում։ Տեսնում եք վտանգ, որ գործող իշխող ուժը վարչական ռեսուրսներ կչարաշահի։ Այո, իհարկե տեսնում եմ, որովհետև այլապես Հայկ Մարության հրաժարականից հետո ավականին կցրեն եւ միանգամից ընտրություններ կնշանակեն, այնինչ ես պնդում եմ, ես չէի պնդում այլ բան, ես ասում եմ, եթե իմպիչմենտ են կանում, եկեք գնանք ընտրությունների նոր, որ մարդիկ իրենց քվեն տան, այդ վտանգը շատ ռեալ է, իրականում եւ կարծում եմ հենց այդ նպատակով էլ մեկ տարի, հա, ժամանակ, այսպես տեղապահ քաղաքապետ նշանակեցին, ընթացքում Ավինյանին բերեցին,
Այս ամենը ոչ այլ ինչ է, քան ընտրությունների պատրաստվել։ Նույն այդ նիստում ձեր ելույթը էմոցիոնալ էր, կարծեք թե նաև ձեր մեղքը ընդունեցիք, որ շատ շատերը այդ դահլիճում նստած են և ունեն այդ կարգավիճակը, հա, ավական ու անթավի, մասնավորապես նշեցիք, որ եթե դուք ժամանակին այդքան ակտիվ չլինեիք և չբարձրաձայնեք խնդիրները, չէիք նպաստի, հա, հանրային ընդվզման այդ բողոքի ալիքի բարձրացմանը և այդ մարդիկ էլ հեղափոխության շնորհիվ հնարավորություն չէին ունենա հայտնվելու այդ դահլիճում։ Այսինքն ընդունում եք ձեր մեղավորությունը և նաև գուցե ընդունում եք, որ հեղափոխությունը մսխել է այն սկզբունքները, այն մղումները, այն նպատակները, որոնք դուք եք ունեցել։ Ես ամբողջովին ընդունում եմ իմ մեղքը, որ այսօր ներկայացնում են հեղափոխությունը մարդիկ, որոնք հեղափոխության հետ կապ չեն ունեցել և փորձում են դեռ ինձ ասել, թե իսկ ինչու նախկինում չէիր խոսում։ Նույնիսկ բարեկարգման վարչության պետը այդ խայտառակորովակում ասում է, նախկինում ասֆալտ էին ուտում, բայց ինչու այն ժամանակ թող խոսեր, ինձ է ասում, մարդու, ում քաղաքապետարանի աստիճաններից կամ օրեաներ հեռացնում խնդրելով, կամ հազար ու մի ակցիաներից ինձ երևանցիները ճանաչում են, որ միշտ էի խոսում։ Այդ դեպքում ես գտնում եմ, որ այո, ես շատ մեղավոր եմ, որ ես հաշվի չեմ առել երբեք, որ իմ քննադատությունից կարող են օգտվել մարդիկ, որոնց նպատակը ոչ թե համակարգ փոխելն է առողջացնել, այլ պարզապես ստանձնել նույն համակարգը և դարձնել իրենցը։ Եթե կարճ ասեմ, ինձ թվում էր մենք մերժում ենք Սերժ Սարգսյանին, բայց ինչպես տեսա, ոմանք նախանձում էին Սերժին, ոչ թե մերժում, ոչ թե մերժիշտ Սերժին էր, այլ նախանձում էին Սերժին և նույն համակարգը վերցրեցին իրենց, առանց փոխելու մի բան էլ ավելի արատավորեցին։ Այս սրա համար ես իսկապես ինձ մեղավոր եմ զգում, որովհետև երևի թե պետք է առաջի օրվանից գոռայի, չնայած ես ամեն դեպքում նույնիսկ լինելով իմ քայլի անդամ, ես քննադատում էի, գրառումներ էի անում, որ ինչ կլինի, մի վերցրեք պաշտոն, եթե այդ մասնագետը չեք։ Եվ գիտեմ, որ այդ գրառումները նաև դուր չէին գալիս վերևներում։ Ես հիմա հիշեցի ձեր էմոցիոնալ գրառումներից մեկը, 2018-ի մայիսին դուք ապաակտիվացրիք ձեր օգտահարշիվը Facebook-ի, ասելով, որ կգա ժամանակ այդ մասին կասեք, հա, դա կապ ուներ հետ հեղափոխական գործընթացների հետ, հիմա գուցե եկել է ժամանակ այդ մասին խոսելու։ Դա կապ ուներ որոշակի իրավիճակի հետ, որում ես հայտնվել էի այդ ժամանակ, երբ որոշակի տեղեկատվություն հա ինձ հասավ և ինքս համոզվեցի իմ փորձով շփվելով այս իշխանության, ամեն դեպքում ինձ ասել էր, որ նա ներկայացուցիչի հետ, որ առաջին անգամ ես հասկացա, որ այն ինչ ինձ ասվում է, աղերս չունի այն ամենի հետ, ինչի համար ես պայքարել եմ։ Հա, և այդ ժամանակ ինձ մոտ հենց խորը հիասթափություն առաջացավ, չնայած հետագայում իշխանությունից հերկեցին, որ այդ մարդը ինձ խնդրանքով ինձ հանդիպել և այլն։ Ամեն դեպքում ունեցավ մի շատ տգեղ, հա, շատ տգեղ երևույթ էր դա և ես հիմա այլ չեմ բացում դեռ այդ փակագծերը, որովհետև հիմա դրանք որևէ բան չեմ փոխի, բայց ամեն դեպքում… Մեծ գուցե ներողություն, եթե այդ ժամանակ բացեիք փակագծերը, հնարավոր է, որ դա որևէ բան փոխի։ Դա որևէ բան չէր փոխի։ Ձեր լսարանում։ Նույնիսկ իմ լսարանում դա որևէ բան չէր փոխի։ Եվ եթե ինչ-որ մեկին մեղադրում են, թե այն ժամանակ ինչու չեք խոսում, ես կարող եմ 100% հա ձեզ ասել, որևէ մեկը, ով էր խոսել, ժողովուրդը պատրաստ չէր ընկալել այդ ուղերձները։ Եվ դա այդքան մեծ բան չէր, որ ամբողջ հեղափոխական էйֆորիայի ֆոնի վրա հա դա ինչ-որ հարց լուծեր, բայց դա իմ առաջին առաջին կասկածն էր, որ ինչ-որ բան այն չէ, հենց այդտեղ ունեցավ, այո, ձեր նշած, մայիսի իրադարձությունների հետևանքով։ Տիկին Ամգարյան, դուք էլ բազմիցս նշում եք, որ դուք այն ակտիվիստներից եք, որը երբեք չի խոշել փողոցում լինելուց, հա, այսինքն գետնի վրա պայքարելուց։ Ես 2020 թվականի դեպքերից հետո, երբ դուք արդեն փաստացի ընդդիմադիր դիրքերում հայտնվեցիք, այնուամենայնիվ ձեզ փողոցային պայքարում չեմ տեսել։ Եթե անկեղծ ասեմ, ես իմ երեխաներին էի խոստում տվել, հենց այս իրադարձությունների հետ կապված, որ այլևս նրանք ինձ չեն տեսնի փողոցում պայքարելուց, դա կար իհարկե, բայց եթե դա չլիներ էլ, ես կարող եմ ասել, որ անիմաստ է այսօր փողոցային պայքար վարել, առավել ևս մի իշխանության հետ, որը փողոցային պայքարի թակավորն է, անիմաստ է դա այդ առումով, եթե դու չես կարողանալու ապահովես մարդկանց մեծ թիվ, իսկ մարդկանց մեծ թիվ չի ապահովի, հասկանում եք, նման բան եղել է էլի մի անգամ, երբ ժողովուրդը դուրս էր եկել, հետո ժողովուրդը ջարդվեց և երկար ժամանակ ժողովուրդը դուրս չէր գալիս փողոց,
Այսինքն միամիտ է կարծել, թե դուրս եկած եւ հիասթափված կոտրված ժողովուրդը, հա նույնիսկ եթե գիտակցել է, որ սխալվել է կամ խախտվել է, նորից դուրս կգա։ Այդ մեթոդը այլևս չի աշխատել։ Իսկ գիտակցել է, որ սխալվել է կամ իրեն խախտել են, որովհետեւ 21 թվականի ընտրությունը այնուամենայնիվ իհարկե 50% մասնակցություն չկար, բայց իշխող ուժը ձայների մեծամասնության արժանացավ եւ վերարտադրվեց։ Ես չեմ կարող բոլորի անունից իհարկե խոսել, բայց ես շատ մարդկանց գիտեմ, որոնք քվեարկում էին հոգուց գործող իշխանությանը, որպեսզի կանխեն Ռոբերտ Քոչարյանի վերադարձը, որովհետեւ դա իսկապես շատերը ընկալ էին որպես թիվ 1 մարտահրավեր, վախենալով, որ կվերադառնա այն, ինչ եղել է մինչ ընտրությունը։ Իսկ չէ՞ որ ժողովուրդը համարում է ամեն դեպքում, որ հեղափոխությունը ամեն դեպքում ժողովուրդը համարում է իր արածը եւ համարում է, որ դա էլ կկորցնի։ Այս խնդիրը կա։ Դուք խոստովանեցիք, անդունեցիք, որ փողոցային պայքարում այլևս ձեզ չեք տեսնում։ Բոլոր այն դիմադիր հայացքներ ունեցող մարդիկ, որոնք իրենց դիտարկմամբ չեն սխալվել եւ փողոց դուրս չեն եկել 2018-ին, միշտ ասում են, որ բոլոր են մարդիկ, որոնք առաջամարտիկներից էին, ունեն իրենց մեղքի բաժինը նաեւ այս բոլոր ողբերգությունների, պատերազմի, հետպատերազմյան կորուստների ու ողբերգությունների հարցում, եւ պետք է ոչ միայն ուղղակի խոսքերով ընդունեն, հա, որ մեղավորեն, այլ նաեւ դա ցույց տան գործով, քայլերով։ Համարում եք, որ դուք քայլերով, գործերով ցույց եք տալիս, որ սխալվել եք եւ ինչ որ չափով կարող եք քավել։ Ես համարում եմ, որ հենց 2018 թվականից դուք ինքներդ նոր նշեցիք։ Ես բաց միշտ գրել եմ այն երևույթները, որոնք եղել են բացասական, եւ եթե նաեւ իմ ելույթները, նաեւ իմ ելույթները հենց հիմնականում քննադատող են եղել, եւ ես նույնիսկ իմ քայլում եմ եւ Հայկ Մարությանն էր, հա, ես համարում եմ, որ ես կատարել եմ այն, ինչ կարողացել եմ անել։ Ամեն դեպքում ես իմ խոսքը քննադատական միշտ եմ հնչեցրել, իսկ պատերազմից հետո ես պարզապես իմ լսարանի հետ, իմ լսարանին գոնե ակնհայտ է, որ իմ ուղերձները ակնհայտ են իմ լսարանին, որ ինձ համար անընդունելի էր, եւ ընտրություններին էլ ես բացեի բաց սատարել եմ այլ ուժի քաղաքական կամ անընդունելությունը նշելով, որ պարտված ուժը նորից վերընտրվի։ Եվ ես չեմ համարում, որ մեղքերը քավում են փողոցում անիմաստ մարդկանց հանել մանտալով կամ փողոցները փակելով եւ անհարմարություն ստեղծելով։ Ինչը որ արվում էր 18 թվականին։ 18 թվականին շատ սխալ էր արվում այն առումով, որ փակվում էին, այո, փողոցները, մարդիկ ջղայնանում էին եւ այլն, սխալ էր արվում այնքան ժամանակ, մինչեւ ազդեցություն ունեցավ։ Եթե 18 թվականի նույն իրադարձությունները տևեին 1 շաբաթ, 2 շաբաթ, ես կասեի, հենց հիմա եկեք բացենք բոլոր փողոցները, բայց այնտեղ կար արձագանք։ Իսկ երբ տեսնում ենք 2020-ի նոյեմբերին, տեսնում ենք ընդդիմությունը, որ հանրությունը չի արձագանքում, չի միանում, պետք էր արագ բացել փողոցները եւ այլ միջոցներ գտնել պայքարի։ Ես գտնում եմ, որ դա սխալ էր, եւ պատերազմից հետո ընկճախտի մեջ վախեցած մարդկանց, որոնք դեռ վտանգներ էին տեսնում պետության համար, ասել դուրս եկեք փողոց, դա չէր աշխատելու։ Դրա համար պետք չի մարդկանց մեղադրել դուրս չգալու համար։ Այսօր էլ մեր հասարակությունը մեծ մտահոգություններ ունի կապված հենց Հայաստանի անվտանգության եւ սահմանների հետ։ Ու նույն մարդիկ ասում են՝ դուրս գանք սահմանում հարձակում լինի, կասեն՝ դուք արեցիք։ Այդ դեպքում ինչպես է ելքը տեսնում իշխանության դեմ պայքարը։ Ելքը տեսնում եմ ոչ թե պետք է իշխանության դեմ պայքարել, մի անգամ ես դրանով անցել եմ, գիտեք։ Ես մի անգամ պայքարել եմ իշխանության դեմ, դա սխալ է։ Դա պետք է պայքարել, պետք է այլ ընտրանք առաջարկել, պետք է առաջարկել առողջ գործող մոդելներ եւ երկխոսել միմիայն, երկխոսել ժողովրդի հետ, տալ այլ ընտրանքը, ցույց տալ մանրամասն, թե դու ինչ ես առաջարկում։ Վերջ-վերջո ընտրողը ժողովուրդն է, մենք ժողովրդավար երկրում ենք։ Եվ կարծում եմ, այո, պետք է աշխատել ժողովրդի հետ, պետք է ցույց տալ թե բացերը, հա, թե ցույց տալ ինչը կարող ես այդ բացի փոխարեն դրականը դու անել, որովհետեւ եթե դու ասում ես, այն նա տապալում է, բայց չես ասում, իսկ դու ինչ կանես, որ չտապալվի, դու վստահություն չես ներշնչում, պետք է կարողանաս արժանանաս ժողովրդի վստահությանը եւ գնաս քաղաքակիրթ պայքարի։ Հաղորդումը ամփոփենք նորից Երևանին վերադառնալով, թե պետ համարում են, որ վերջին հարցերն էլ անուղակիորեն Երևանին են առնչվում, որովհետև Մայրաքաղաքը նաև քաղաքական որոշումների եւ քաղաքականության կենտրոն է։
Մինչ կգայիք մեր տաղավար, դուք նկատեցիք, որ մենք խիստ կենտրոնական մասում ենք քաղաքի, աղբամանները լիքնեն ու առաջին հարցը միշտ է այդպես. Տիկին Աբգարյան, աղբահանության խնդիր, տրանսպորտի խնդիր, կանաչապատման, կառուցապատման, վերելակների խնդիրները կարելի է շարունակաբար թվարկել. Ինչ հաջողվեց փոփոխել այս ընթացքում, որտեղ կարծեք թե դրանք նույնն են մնացել, եւ ո՞րն եք համարում այս պահին Երևանի ամենամեծ մարտահրավերը։ Ես չեմ համարում, որ նույնն են մնացել, որովհետեւ Երևանի աղբահանությունը իրականացնում էր մի ընկերություն, որը սնանկեր եւ չուներ հնարավորություն ավելի լավ այն իրականացնելու։ Մենք շատ լավ հիշում ենք Սանիտեկի ունեցած հնարավորությունները, փչացած մեքենաները։ Ամեն դեպքում ամենամեծ հաջողությունը երևի ես համարում եմ դա այն էր, որ մենք ունեցանք թե աղբանության, թե կանաչապատման, թե կենդանիների ստերժացման հա ոլորտում մասնագիտացած և համայնքին պատկանող հոակներ։ Դա կարծում եմ շատ ամենակարևորն էր։ Նույն տրանսպորտի հարցում այո, դանդաղում են բարեփոխումները, այո, պետք էր մեծ գումար, եթե գումարը հատկացվեր 2018-ին, շատ ավելի արագ կլիներ այդ ամենը եւ վերջացրած կլինեինք։ Քայլ առ քայլ է դա արվում, փուլ առ փուլ, կաթիլ առ կաթիլ, ինչ իհարկե մարդկանց չի կարող դեռ գոյացնել։ Ամեն դեպքում կամքը գծատերերին փոխարինել համայնքայինով շատ ինձ համար ընդունելի էր։ Ցավոք սրտի հիմա տեսնում եմ, որ քաղաքային իշխանությունը խոստացություն են տանում կրկին մասնավորի հանձնելու, ինչ ինձ համար մտահոգիչ է, անկեղծ ասած։ Եվ կարծում եմ այսօրվա գլխավոր մարտահրավերներից մեկը հենց առաջինը տրանսպորտն է, երկրորդը սան մաքրումը քաղաքի, որովհետև Երևանի մաքրությունը ողբերգական վիճակում է։ Ձեր ապագան Երևան քաղաքի ավականու անդամի կարգավիճակում ինչպիսին եք պատկերացնում ընտրությունների դեպքում։ Գիտեք, մի քիչ դժվար է մտածել ընտրությունների ժամանակ, երբ դու գործող ավականու անդամ ես եւ դու ունես ամենօրյա դեռ հա շատ աշխատանք, որ անդատանում ես եւ ամենօրյա խնդիրների ես առնչվում, ես չգիտեմ անկեղծ դեռ ինչ կլինի վաղը։ Ես գիտեմ, որ այսօր ես ունեմ Երևանցու մանդատը եւ ես պարտավոր եմ այդ մանդատը սպասարկել եւ Երևանցուն ծառայությունը իմ մատուցել։ Ինչ կլինի վաղը, կարծում եմ ես ոչ ոք չգիտի, որովհետեւ դեռ չեն էլ ուրվագծում հիմնական ուժերը, որոնք կմասնակցեն։ Այս պայմանությամբ ունենք բավականին աղոթ, հա, պատկեր, թե ինչ կարող է լինել ընտրությունների ժամանակ։ Բայց պարզ է, որ Ավինյանն է առաջադրվել։ Պարզ չէ, ես այդքան վստահ չէի ասի, որ նա առաջադրվի, որովհետև կարծում եմ հենց իր քաղաքական ուժն էլ ժողովրդի արձագանքներից կտեսնի, որ նա չէ ամենաընդունելի գործիչը, հա, որը կարող է ընդունելի լինել երևանցիների համար։ Ես այնպես, որ նույնիսկ դա միանշանակ այս պահին չէի համարի, որ հենց նա է լինելու։ Այլ ուր մնացած ուժերը, որ տեսնում ենք դեռ առանձնապես չկա այդ շարժը։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Դուք դիտում էիք Հարցեր կան հաղորդումը, այսօր հարցեր կան Երևանի ավականու անկախ անդամ Իզաբելա Աբգարյանին։ Կհանդիպենք։